Բաքվում հայ բռնցքամարտիկից խլել են բրոնզե մեդալը։ Բռնցքամարտի Հայաստանի հավաքականի գլխավոր մարզիչ Կարեն Աղամալյանի կարծիքով Եվրոպական խաղերում մրցավարությունը ոչ միայն հայ մարզիկների օգտին չի եղել, այլ ուղղված է եղել մեր բռնցքամարտիկների դեմ։ Բայց ավարտվեց 3-2 օգտին օգուտ մեր նարեկին։ Բայց քանի որ 5 մրցավարներից 3-ի արդյունքն ամտնում համակարգ, իսկ համակարգը ոնց է ընտրում, դա այլ հարցն է։ Հաղթանակը մեր ձերից խլեցին։ Գերմանիայի, Ֆրանսիայի լարատվամիջոցների ներկայացուցիչները այնտեղ պարզ ասում են, որ մրցավարությունը գնում է ոչ թե մեր հակառակորդի օգտին, այլ նաև հայ բռնցքամարտիկի դեմ։ Խոսելով տրիբունաներից հնչող սուլոցների, վանկարկումների եւ ադրբեջանցի երկրպագուների մասին, մարզիչը փաստեց, որ կային խմբեր, որոնք ամեն հայ բռնցքամարտիկի ելույթի ժամանակ պարտաճանաչ երկրպագում էին մրցակիցներին։ Նարեկ Աբգայան Առաջին եվրոպական խաղերում 6 հայ բռնցքամարտիկների չկայացած հաղթանակների բացը կարող են լրացնել երիտասարդական հավաքականի բռնցքամարտիկները։ Նրանք այս ամիս մեկնելու են Սերբիա մասնակցելու միջազգային մրցաշարի։ Մեծահասակների հավաքականը նախապատրաստվում է օգոստոսի 6-ից 15-ը Սոֆիայում կայանալիք Եվրոպայի առաջնությանը։ Գրիգոր Ավետիսյան, ժամը լրատվական։